Ամենքան ինձ մի տեղը, որ ես ամեն անգամ գալուց գնում եմ, Գեղեցիկ Բաղդասարյանի քաղաքական շրջանակով համոզվում եմ։ Զինվոր եւ բանաստեղծ, դուք ես երկու բան ունեք։ Զինվոր եւ բանաստեղծը ցանկացած ժողովրդի ողնաշարն ու սկզբունքներն են, տեսակն է։ Եվ այս ժողովրդին, զինվոր եւ բանաստեղծ ունեցող ժողովրդին, փորձում են զրկել այդ ողնաշարը, փորձում են դարձնել խամաճիկ, թուլական, հնազանդվող, և ովքեր են անողները։ Անողները մեր միջի սականքն է զինվորից ու բանաստեղծից հեռու միայն օրվա իշխանությունը վայելելու պատրաստ և իշխանությունը պահելու համար ցանկացած ստորության գնացող այս օրվա իշխանությունը։ Մենք ենք մեր գլխի բերելներով, ճիշտ է, ուրեմն մենք էլ պարտավոր ենք հեռացնել, որ մեզ չկորցնենք զինվորին ու բանաստեղծին։ Հիմա տեսեք, 400 մարդ Սիսիանից Դալիճում նստած է, 7 Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ եկել են հանդիպման, ձեր այսօրվա իշխանությունից որևէ մեկը կա այստեղ, քաղաքապետը չգիտեմ ինչ ոնա, միած ԿՊԱ-ական, միած հոբիտ բանչասը, պատգամավոր հայտնվիստը շնիկի մեզ հետևից կվազել, չէ՞։ Ո՞մեն թասիպը, ո՞մեն պատիպը, ո՞մեն, որ սրանց հերացնելու են, համոզված եմ, մի կասկած եմ, որտեղ չի կարող հայ ժողովուրդը Սիսիանցի իր արժանապատվությունը կորցնի։ Բայց դրա համար դիտում եք այս փաստը։ Դրա համար պիտի տեսեք, այս 400-ով ինչ որ փորձեք այս քաղաքում անել կամ այս խոշորացած համայնքում անել, ոչ մեկը ձեր դեմը չի կարող առնի։ Ոչ ուժային կառույցները, ոչ էլ քաղաքապետի կոչվածները, որևէ մեկը։ Բայց դրա համար դուք պիտի կազմակերպված ունեք, ուժեղ ունեք, ձեր մեջ ունենաք առաջնորդող մարդիկ, որոնք նույն գաղափարը ունեն, նույն նպատակը ունեն, չեն ուզում սենց սրված մեջքով, կորացած մեջքով ապրել։ Գտեք ձեր մեջ այդ մարդիկ, համախմբ եք, ես գիտեմ, որ վերջի երևի տարիներին մի 10 անգամ եղել եմ Սիսիանում, ես շատ շատերին ճանաչում եմ, այդ մարդիկ կամ էստեղ։ Արթուր Սարգսյանը, դեր նախին քաղաքապետը, իր միջավայրով, իր շրջապատով, իր ընտանիքով, իր գերդաստանով, հիմա համեմատենք իր ընտանիքը, այսօրվա իբր թե իշխողների ընտանիքի հետ։ Աշոտը մի նայսը, բոլոր ինչ թվարկեն։ 10-15 տղամարդ ոտիկանների ասի մենք պատրաստ ենք սրանց քշելու գործին, դա կդառնա 100 ոգի, կդառնա այս դարից շատ 400 ոգի, 500 ոգի, իսկ երբ որ մենք համոզվենք, որ Սիսիանում, Գորիսում, Ղափանում, Վայքում, Եղեկնաձորում, ամեն տեղում 500 մարդ կա, որ պատրաստ է ոտիկաններ, մենք այդ գործը անելու ենք։ Մեզ ձեր ուժն ապետ, մեզ պետք է, որ դուք ասում են, մի տարի առաջ, որ գնում ենք ես տեսակ հանդիպումների, 50-60-70 մարդու տարը չէր հավատ։ Հիմա Սիսիանը յուրահատուկ է, դրա համար ես կանա այդ բազմամարդ է, բայց մեր ժողովուրդը հասկացել է, որ իրեն ապագա չի, ապագա կա ասողները այս երկրի ապագա խորտակել են, մեզ շարունակում են խորտակել։ Երկիրը ընդհանուր բառ է, մեզանից յուրաքանչյուրի, մեր երեխեքի, մեր թոռների, մեր սերունդների ապագան են խորտակում։ Այսքան կռացած, կզած ողներ թուրքի առաջ, ադրբեջանցու առաջ, հիշեք մեկ 90-ական թվականներին Սիսիանցիները ինչ էին անում։ Հիշեք դեր պանթեոնի աստիճանները, որի տակ գիտեք ինչ կա։ Ժողովուրդ ջան, Պինդերը, շնորհակալ ենք ձեզ համախմբման համար։ Այս համախմբումը մեր նպատակն է տարածել ամբողջ հանրապետությունով, փոխել այս չարիք իշխանությունը, ձևավորել իսկապես ուժը, պրոֆեսիոնալ, ազգի ինքնությանը նվիրված իշխանություն, իսկ եթե մենք համախմբված եղան, վստահ եք, ունենանք նաև դաշնակիցներ։ Եթե դու քեզանից բան չես ներկայացնում, քեզ ոչ մեկը չի հարգում, ոչ մեկը կողքից չի կարում։ Եթե դու ուժեղ ես, եթե դու
Քո դեմ կանգնածին նա դու ես պատասխանում, մյուսը տեսնում, որ սրա հետ արժին երիտուն։ Այդպես էլ մեր կյանքն ա, մեր ամենօրյա հարևանությունն ա, ընկերությունն ա շրջապատում։ Մի բան իմացեք, հուսահատվել չկա, մենք այս գործը անելու ենք, սրանց հեռացնելու ենք և Հայաստանը վերականգնելու ենք իբրև ուժեղ և արդար երկիր։ Շնորհակալ եմ։